Кристаллайн, Амовджур, Патмакан Ахпюриц. Շնորհակալ եմ, պարոն Քերոբյան, մենք այս որոշմամբ իհարկե արձագանքում ենք գնաճին, մասնավորապես պարտանյութերի շուկայում առկա գնաճին, բայց մենք նաև պետք է արձանագրենք, որ այսպես ասած, ինչպես տեսնում ենք, վերջին երկու տարիների ընթացքում գնաճային պայմանական չակերտավոր ասած գնաճային երկրաշարժեր են տեղի ունենում անընդհատ, առաջինը COVID-ներ, երկրորդը աշխարհքաղաքական զարգացումները, Ուկրաինայում տեղի ունեցող իրադարձությունները, եւ այս առումով այո, լավատեսական ոչինչ արջևում չի սպասվում։ Բայց մյուս կողմից լավատեսական, եթե փորձենք բան գտնել այս ամեն ինչի մեջ, շատ դժվար է լավատեսական բան գտնել, բայց մյուս կողմից ակնհայտ է, որ այո, նաև աճելու է գյուղատնտեսական արտադրանքի գները, եւ այդ առումով չմշակվող հողերի մշակման շահութաբերություն կարող է գոյանալ, որը նախկինում գոյություն չուներ։ Իհարկե այս առումով մենք նաև հասկանում ենք, որ կա զուգահեռ մեկ ուրիշ պրոբլեմ՝ գլոբալ կլիմայի փոփոխության արդյունքում մենք ամեն տարի ջրի հետ կապված ավելի ու ավելի լուրջ պրոբլեմներ ենք ունենում, մանավանդ եթե հաշվի առնենք մեր ջրային համակարգերի մաշվածության աստիճանը, եւ այդ առումով մենք ձևավորել ենք այսպես պայմանական ասած օպերատիվ շտաբ փոխվարչապետ Մաթևոսյանի գլխավորությամբ, որ արձագանքի այս հնարավորինս արձագանքի, որովհետև մենք գիտենք, որ խնդիր ունենալու ենք։ Հիմա արդեն ակնհայտ է, որ խնդիր ունենալու ենք։ Եվ հիմա արդեն ավելի ակնհայտ է, հարգելի գործընկերներ, որ ավանդական գյուղատնտեսությունը ապագա չունի, չունի հեռանկար, որովհետև ջուրը, այո, ջրի խնդիր կա։ Տեսեք, մենք նախորդ օրը էկոնոմիկայի նախարարի հետ քննարկում էինք, որ եւ շատ ցավալի է, որ այս ընթացքում Հայաստանի Հանրապետությունում օրգանական պարտանյութերի արտադրությունը չի զարգացել, որովհետեւ եթե մենք միտումները նայում ենք, աշխարհում զարգանում է օրգանական պարտանյութերի արտադրությունը եւ զուգահեռ էականորեն ավելանում է օրգանիկ գյուղատնտեսական ապրանքի գինը, այսինքն այդ ուղությունը դառնում է շատ շահութաբեր բիզնես, բայց մենք այս զարգացման ծրագրերը չենք կարողանում պատշաճ ձևով իրականացնել, որովհետև մենք անընդհատ տեղային փոքր հրդեհներ պայմանական մարելու տրամաբանության մեջ ենք, բայց մենք պետք է անընդհատ մեր, տեսեք, մենք ջրի պրոբլեմի լուծման համար ծրագիր ենք ներդրել, որ կաթիլային ոռոգման անցնող միջև 3 հեկտար տնտեսությունները ազատվում են ջրի վարձից, բայց մենք չգիտենք այդ ի վերջո գործնականում դա իրագործվում է թե չէ։ Մենք պետք է հետևական գնանք եւ աջակցենք, մեր մարզպետները ներկա են, ես խնդրում եմ հատուկ ուշադրություն դարձրեք սրանց այս ամեն ինչին, եւ օրգանական պարտանյութերի արտադրությանը եւ կաթիլային տնտեսության անցնել, եւ ընդհանրապես ինտենսիվ գյուղատնտեսության անցնելու հրամայականը, որովհետեւ 5 գյուղատնտեսությունը 5 գյուղատնտեսությունից ըստ էության ավելի ու ավելի մնում է ուրվականը, եւ այդ ուրվականին կենթանացնելու փորձերը դրանք ըստ էության ժամանակի եւ էներգիայի անիմաստ վատնում է, եւ մենք պետք է շատ ուղիղ ակտիվ մեր սիրելի հայրենակիցներին սա կարողանանք ներկայացնել, իհարկե նաև աջակցել նրանց, ինչով հնարավոր է, եւ աջակցության մենք գյուղատնտեսության ոլորտում 11-ից ավել զարգացման ծրագրեր ենք ընդունել, բայց որոնք